artık az imanın եպկխոսենք այն հիվանդությունների մասին, որոնք ձմեռվա ընթացքում անհանգստացնում են մեր սիրելի մեղուներին։ Եվ դրանցից ամենակարևորը իհարկե այն հիվանդություններն են՝ լուծը, նոզեմատոզը եւ այլն։ Հիմա, ուրեմն, ամբողջ աշխարհում եւ ինչպես նաեւ Հայաստանում մեզ մեր մեղվապահներին ամենաանհանգստացնող խնդիրներից մեկը երևի կարելի ասել կարևոր դա այդ չարաբաստիկ վարվատիզն է։ Տեսեք, որպեսզի շատ ձեզ չծանրաբեռնեմ, թե ինչպես են առաջացել ինչ եւ այլն, խնդիրը նաեւ որ այս 20-րդ դարի երկրորդ կեսից սկսած կամաց-կամաց վարվատիզը սկսեց ծավալվել դեպի Եվրոպա եւ Եվրոպայից եկավ դեպի Ռուսաստան, Անդրկովկաս եւ այլն։ Տեսեք, Վարվա Յակոբսոնի տիզը մի շատ վատ հատկանիշ ունի, բացի այն, թե նա ինքը իրենով ինչ վնաս է հասցնում մեղրի, այսինքն ինքը իր մեջ ներծծելու հիմնական սպիտակուցային զանգվածը, որովհետև վերջնականորեն սպանում է մեղրին եւ համապատասխանաբար մեղվանքը, եթե մեղվապահը, այսպես ասած, համապատասխան միջոցներ չի ձեռնարկում դրա դեմը առնելու համար։ Բացի դա, վարվատիզը մի շատ զզվելի հատկություն ունի, ինքը փոխանցում է մի շարք վիրուսային հիվանդություններ մեղվին։ Բացի այն, որ ինքն է մեղվին քայքայում, նաև ինքը հանդիսանում է որպես պարազիտ։ Ընդհանրապես մեղվապահության մեջ հիվանդությունները մենք տարանջատում ենք երկու տիպի՝ վարակովի եւ ոչ վարակովի։ Վարակովի հիվանդությունները իրենք հիմնականում մենք առանձնացնում ենք ինվազիոն հիվանդությունները։ Ինչ ասել է ինվազիոն, այսինքն այն հիվանդությունները, որոնք որ փոխանցվում են պարազիտների, տզերի եւ այլ ասկարիդների, այսինքն պարազիտների միջոցով փոխանցվող հիվանդությունները մենք ասում ենք որպես ինվազիոն հիվանդություններ։ Հիմա վարվա տզի հետ կապված, ասեմ ձեզ, ամբողջ աշխարհում այսօր, թե Ամերիկայում, թե եվրոպական մի շարք լուրջ մեղվապահական ինստիտուտներում խորապես ուսումնասիրում են դրան դեմ պայքարի միջոցները։ Մի քանի ուղղությամբ է գնում այդ պայքարի միջոցները։ Մի ուղղությունը դա համապատասխան դեղորայքային միջոցներն են, որոնցով դեմ նառնել եւ ինչ-որ ձևով կանխարգել։ Լուրջ մայրաբուծական կենտրոնները եվրոպական երկրներում փորձում են գենետիկական եւ միջոցներով փորձում են ստեղծել այնպիսի մայրեր, որոնք մեղվապահական մեր միջավայրում հայտնի են VSH անվանումով, դրա մի քանի տարածքով կոչվում է Varroa Sensitive Hygiene, VSH-ը էթապավում է, այդպես է բացվում։ Եվ ինչ է դա իրանից նշանակում, այսինքն աշխարհահռչակ լուրջ մայրաբույսները փորձում են այդ մայրերի մեջ գենետիկորեն տարիներ շարունակ աշխատանք միջոցով փորձում են ստեղծել այնպիսի գեներ, որը կարողանա ընտանիքը, այսինքն տվյալ մայրից ստացված ընտանիքը ինքնուրույն պայքարել, թեկուզ մասնակիորեն ոչ ամբողջությամբ, այնուամենայնիվ ինքնուրույն պայքարել վարվա տզի դեմ։ Եվ այդ աշխատանքները շարունակվում են, եւ ես ասեմ, որ դա շարունակական process է, բայց ուրախալի մի լավ բան կա, որ ես ինքս կապի մեջ եմ եւ ամերիկյան մի քանի ուժեղ մեղվապահական կենտրոնների հետ եւ եվրոպական իհարկե մի շարք, եւ ասես, որ առաջ տարի մենք տեսնում ենք դրական արդյունքներ դեպի տզի դեմ պայքարի, այսպես ասած, եթե ճիշտ եւ պահպանենք, ասենք 0-ից մինչեւ, այսինքն սեզոնի սկզբից մինչեւ սեզոնի ավարտը ճիշտ հստակ տեխնոլոգիան պահպանենք, ապա մենք կունենանք մինիմալ տզի վարակվածության աստիճան մեր մեղվանքներում։ Այստեղ բերեք ես սկսեմ սկզբից, այսինքն երբ որ մենք ձմեռանոցից
դուրս ենք վերում մեղումները, կամ եթե նույնիսկ այնպիսի ռեգիոն է մեզ մոտ, որ մեղումները դրսում են ձմեռում, այնուամենայնիվ, երբ որ եղանակը տաքանում է, այսինքն մեղում կլուբից կամաց-կամաց անտառանջատվում է եւ սկսում է մտնել իր սովորական աշխատանքի մեջ։ Տիզը նույնպես մտանիքի նման եղանակի տաքացման հետ կապված ինքը սկսում է զարգանալ։ Եվ ինչ է տեղի ունենում։ Երբ որ եղանակը տաքանում է բնության մեջ, թեկուզ մի փոքրիկ չնչին, այն առաջնային մեղրատու բույսերը սկսում են ծաղկել, ծառերը, ասենք բալենի, սալորենի, տարբեր տեղեր տարբեր են, առաջնային են վաղ գարանային ծաղիկները, այսինքն կա մի չնչին բերք, որը արդեն մեղում սկսում է աշխատել, տիզը նույնպես սկսում է աշխատել եւ զարգանում։ Այսինքն մոր ծվադրության հետ այդ մեկտեղ ինչպես զվադրում։ Ինքը լսում էին ձայնը, ժողովուրդ ջան։ Վատ է կապը, ոնց որ դժվար։ Հիմա լավ է։ Հիմա հա, հիմա լավ է։ Տիզը ինքը որպես այդպիսին միջավայր, որպես ինքը զարգանա։ Հենց այդ միջավայրը հանդիսանում են մեր մեղվա ընտանիքի ռամկաները, այսինքն յաչեյկաները, որի մեջ մայրը ծվադրում է։ Ծվադրության այդ մեկտեղ տիզը նույնպես ծվադրում է այնտեղ։ Ինչպես է ծվադրում։ Տզի էկը ընդհանրապես 4 ձույա դնում։ Մեկ էկ եւ 3 որս։ Ինքը դնում է մեկ յաչեյկայի մեջ։ Այն յաչեյկայի, որի մեջ մեր մայրը ծվադրել է, որից պետք է աշխատավոր մեղուցան։ Եվ տիզը սնվում է այդ, դե գիտեք, մայրը որ ծվադրում է, մեղուները ինչ են անում։ Այդ ձուն սնում են, այնուհետև կնիքում են, պեչատում են, այսպես ասած, եւ 21-րդ օրը լրանալուց հետո այդ աշխատավոր մեղուն սնվում է։ Այդ ամբողջ ընթացքում այդ տիզը ապրում է այդ յաչեկայի փակ վիճակում ու ինքը սնվում է այդ որթից։ Սնվում է այդ սպիտակուցներով, կաթով, կաշիցայով, ինչով որ աշխատավոր մեղուն կերակրում է ծվի։ Հիմա տեսեք ինչ խնդիր կա, շատ կարևոր։ Ես խնդրում եմ գլոբալ թեմա է, շատ ուժեղ ուշադրություն դարձրեք։ Մենք մեր հատերֆուգյան տեխնոլոգիայի մեջ տզի դեմ պայքարի։ Մենք յուրահատուկ մեթոդ ունենք։ Ընդհանրապես ամբողջ գյուղատնտեսության մեջ, անասնապահության մեջ այսպիսի ֆրազա կա եւ այսպիսի մոտեցում կա, որը կոչվում է ինբրիդինգ։ Միգուցե ստաժավոր մեղվապահները, գյուղատնտեսները, որոնք այս բանվես հետևում են, կասեն դա ինչ է նշանակում։ Ինբրիդինգը դա սելեկցիան է, այսինքն բեղնավորումն է շատ մոտ բարեկամական կապով։ Իստում է գիտեք դա։ Բոլոր գյուղատնտեսության անասնապահության մեջ չկա նախնդիր, արդեն սելեկցիոներներ լա լինի ոչխարաբուծություն, խոզաբուծություն, նույն մեղվապահություն, օգտագործում են ինբրիդինգը տարբեր աստիճաններով, տարբեր փուլերում, տարբեր նպատակներով, տարբեր սերում ստանալու համար։ Բայց բոլոր դեպքերում մենք շատ լավ գիտենք, որ մոտ բարեկամական է դեֆեկտի։ Այսինքն օրինակ ամենավառ օրինակը, ասենք խոզաբուծություն շատ պահավոր դա լինում, որ ասենք ինբրիդինգի հետևանքում ուռոդներ են ծնվում, դեֆորմացված խոզաբուծության մեջ դա բավականին վաղ արտահայտված է։ Ինբրիդինգ այդ որպես այդպեսին կա իհարկե մեր մեղվաբուծության մեջ։ Երբ որ մենք մայրաբուծության մասին կունենանք մեր հերթական դասը եւ սելեկցիայի մասին, ես մանրակրկիտ դրա մասին կխոսեմ, բայց այս պահին մենք կխոսենք ինբրիդինգը, որը որ ան տեղի կունենա նաև տզերի մեջ։ Երբ որ 1 էկը եւ 3 որսը լինում են այդ յաճիկի մեջ, տեսեք, այսինքն ռոստվենի կապալի։ Եվ ի՞նչ է տեղի ունենում։ Բնականաբար դեռ փակ է յաճիկը։ Հիմա այդ ընթացքում բեղնավորվում է այդ մեջ ծնված քույր եղբայր։ Տերասեցիք, չէ՞ ժողովուրդ։ Այդ քույր եղբայրից ծնված տիզերը իրանք բնականաբար թույլ են, քանի որ ինբրիդինգ կա։
հիմա մեր առաջնային եւ կարեւորագույն քայլը մեր վապահին նա պիտի լինի, որ վաղ կառնանը, երբ որ ձեր մայրերը սկսում են արդեն նոր սկսում են զվադրել, բայց որ կարողanak դրանց դեմը առնեք, այսինքն ինչ պրոֆիլակտիկ բուժում, չգիտեմ, մեկը տնտրել եք կոպոլը, մյուսը տնտրել եք թրթուրջկա թթուն եւ այլն։ Մի վարկյան։ Ինչ դա պետք է պարտադիր անենք հենց գարան։ Այն ժամանակ, որ մայրը սկսում է ձվադրել, այդ ժամանակ սկսում է ձվադրել նաեւ տիզը։ Հիմա երբ որ այդ յաչեկայից դուրս եկավ այդ բարեկամական կապերով արդեն բեղնավորված քուր, եղբայր եւ այլն, նրանք որ ամեն յաչեկայից պատկերացեք դուրս եկա, ասենց անելի պրակտիկ օրինակ բերեմ, սրանք իրար հետ բեղնավորվել, արդեն սրանք իրար հետ բարեկամ չեն, երբ որ սրանք են իրար հետ բեղնավորվում, դիզը սկսում է զարգանալ, արդեն նրանք ավելի կայուն են լինում, կասները թույլ են, որովհետև այնտեղ ինբրիդինգ է տեղի ունենում։ Հենց այդ ժամանակ, եթե մենք կարողանում ենք դրանց ճնշել, այդ ժամանակ, այսինքն թույլ չենք տալիս, որպեսզի տարբեր այդ յաչեկաներից դուրս եկած դիզերը սկսեն իրար հետ բեղնավորվել եւ զարգանա դիզը սկսի աճել, այդ ժամանակ հատվածում մենք դեղորայքային միջոցներով, վերջը օրգանիկ իհարկե, ոնց որ մենք ենք ասում, այդ տեխնոլոգիա, մենք կարողանում ենք ճնշենք եւ թույլ չենք տալիս, որպեսզի բարեկամ դիզերը իրար հետ բեղնավորվեն եւ սկսի զարգանալ, այդ ժամանակ եթե մենք կարողանում ենք ճնշենք, մենք ամբողջ սեզոնի ընթացքում դզի հետ կապված խնդիր չենք ունենում։ Ինչու՞, որովհետեւ ժամանակ, երբ որ ճնշում ենք, ինչքան եղանակը տականում է, բերքը շատանում է, այնքան մայրը սկսում է շատ զվադրել, ընտանիքը սկսում է հզորանալ։ Բնականաբար այդ ընտանիքը հզորա, ընտանիքը ինքը կարող է արդեն մարամատ գառնալը, որ մենք սխմել ենք, իրենց ճնշել ենք, մենք դասի հետ խնդիր չենք ունենում։ Իհարկե կարա լինի չնչին աստիճան վարակվածության, որը մեղրի բերքից հետո դուք եթե կնկատեք, այդ ժամանակ նորից այդ պրոֆիլակտիկ բուժումը անում եք։ Պատկերացրեցիք, որովհետև սեզոնի ընթացքում մենք չենք նկատում ցանկի անկումը, մենք չենք նկատում, ինչու՞, որովհետև մայրը ինտենսիվ ձվադրումը բերք կա բնության մեջ եւ ինտենսիվ ինչ աստիճանել վարակվածություն լինի, մենք ինքներս սեզոնի ընթացքում չենք նկատի դա։ Դա մենք կնկատենք այն ժամանակ, երբ որ մայրը կսկսի թուլացնել իր ձվադրությունը։ Այդ ժամանակ, երբ որ ասենք մեղրը կքամեք, արդեն եղանակային պայմանները կփոխվեն, բնության մեջ բերք չի լինի, մայրը կսկսի քչացնել իր ձվադրումը, այդ ժամանակ հազարավոր դեպքեր կա, մեղվապահները անդդ գրում են, ասում են ընտանիքը սանկում ապրել, մի շարք մեղվապահներ վերագրում են, չգիտեմ, այդ բջջային ստացաներին, կայաններին, ես շատ գիտեմ, ինչ է, տեղ բան չկա, ժողովուրդ ջան, այդ մտներից հանեք, դրանք սա հեքիաթներ են, բջջային կայանները կամ այդ վիսակավոլտնի, բարսեր վոլտային բաները, եթե մեղվաընտանիքը ձեր 100-150 մետր հեռու է դրված, այդ վերնաշված այդ իմ կայաններից, բացարձակ ոչ մի խնդիր չկա, այդ որ ասում են բացում ենք մեղ նշանակում է միայն ու միայն հիպոթեզա խնդիր կա եւ մեծամասամբ տիզ, ու իհարկե կարա լինի այլ խնդիր, դրա մասին կխոսենք, այնուամենայնիվ այդ առումով ընդհանրապես միանանք, ստացեք, եթե ձեր մեղվաընտանիքը 100-150 դրված տվյալ կայաններից, դուք չունեք այդպիսի խնդիր, դա մեկ։ Հիմա ինչ վերաբերում է ինբրիդինգին, ես մի հատ նորից անդառնամ ու վերջնականացնեմ այդ մասով, այսինքն որպեսի մենք կարողանանք ապահովենք իրենց բարեկամական բեղնավորումը այդ ձվի յաչեկայի ներսում, մենք պետք է առաջին իսկ ձվադրման սկզբում ինտենսիվ զբաղվենք ընտանիքի բուժմամբ, այսինքն տզի հետագա զարգացման կասեցմամբ, եթե մենք դա անենք, ի՞նչ է տեղի ունենում, յաչեկաների մեջ դասերը բեղնավորում են, իրանք թույլ են, քուն եղբայր իրենք բեղնավորում են, այնտեղի սերունդը շատ թույլ է, կայուն չի ոչ մի բանի հանդեպ, դա կլինի նանդ, եթե կլինի թրթնշկա թթու եւ այլն, եւ երբ որ իրանք ծնվում են ու մենք միանգամից իրենց
միջոցներով, դեղամիջոցներով խեղճանում, սատկում են եւ վերանում են, ու 95%-ով միանշանակ վերանում։ Այդ ժամանակ մենք այդ խնդիրը կարողանում ենք լուծել։ Բայց երբ որ մեղվապահները թերանում են, ժամանակին չեն կարողանում հետևել, երբ է պետք բուժել, երբ չի բուժել, հականաբար տզի զարգացումը տեղի ունեն։ Հիմա գվաղ գարնանը, քանի որ այսպես ես սեզոնային եմ գնում, էլի ուրեմն վաղ գարնանը, երբ որ մենք եղանակային տատանումներ ենք ունենում, այդ տզերը իրենց հետ բերում են նաև վիրուսային հիվանդություններ։ Այդ վիրուսային հիվանդությունները, քանի որ մենք վաղ գարնանը երբեմն լավ տաք է լինում, մի քանի օր մեկ էլ կտրուկ եղանակը փոխվում է, գիշերները սկսում է սարել անձային մեղուները, այդ տզերի միջոցով վարակվում են այդ վիրուսներով։ Ես ասեմ հիմնական նախանշանը, որն է վիրուսային հիվանդության, որ հասկանաք, կտեսած կլինեք գարնան ժամանակ մեղուները այսպես արկանոցի դիմաց սենց նայում եք սև փայլուն, պլպլան այսպես սև գույնի մեղուն սև է, ու ինքը բանը արկանոցի մոտ սենց պտտվում են, փորձում են սենց իրանց թափ են տալիս, իրանց վրա էս դա վերցնեն, մեղուները չեն թողնում դեսնեն ներս, բան դրանք բոլորը վիրուսային հիվանդության նշաններ են, նմանատիպ այդ ինչ տիպի այդպես ախտանշաններ դուք տեսնեք գարնանը, դրանք բոլորը վիրուսներ են։ Ինչպես ենք մենք պայքարում դրան դեմ, առաջնայինը պիտի լինի լավ, տանիքը պիտի կերակրված լինի, տաքացումները ապահովեք, այսինքն կողային տաքացումը, միջնատախտակով եւ այլն, վերևի տակացումները, եւ պիտի լավ կեր լինի։ Ես դում կա հստակ վիրուսային հիվանդություն, դուք դա տեսնում եք, մենք ընդամենը մեկ միջոց ենք օգտագործում օրգանիկ, դա կոչվում է վիտոմ ազին, վիտոմ 1։ Դրա մասին ինտերնետում կարող եք մանրակրկիտ կարդալ, դա բավականին լուրջ բիոլոգիչիսկի պրոդուկտ է, որը արտադրվել է, արտադրվում է, շարունակաբար արտադրվում է Նովոսիբիրսկի ինստիտուտ, նույն ինստիտուտն է լաբորատորիաները, որոնք աշխատում էին այս Սպուտնիկ V-ն, որ ստեղծեցին ռուսները այդ կորոնայի հետ կապված, այդ նույն, հա, այդ նույն կենտրոնն էր, որը զբաղվում էր դրանով, եւ այդ վիտոմազինն էլ այդ աբրաբոտկան այդտեղից է եկել։ Կստացի վիտոմազինը նաեւ մարդիկ են օգտագործում, ես մամենք մանրակրկիտ ուսումնասիրել ենք, եւ դա շատ ուշ product է, քաշկերով հիվանդները քիմիոթերապիա են անցնում, վիտոմազինից օգտվում են, եւ ինքը շատ լուրջ օգտվում է մարդկանց, այնտեղ տեսակներ կա կենթանիների եւ մարդկանց, վիտոմազինը նաեւ օգտագործում դիսերի համար են օգտագործում, ինչ հիվանդությունների դեմ այդ դաշտերը, արտերը աբրաբոտկա են անում։ Կոնկրետ այս դեպքում, եթե մտնեք ինտերնետ մանրակրկիտ կարդակ, վիտոմի մասին շատ-շատ լուրջ product է ինքը, ժողովուրդ ջան։ Մեր մեղվապահական խաղերում ես հանդիպել եմ, կա արդեն, այնպես որ դուք կարող եք վերցնել եւ համապատասխան այդ չափը գրվածը օգտագործեք, եւ վաղ գարնանը եւ աշնանը նույնիսկ պրոֆիլակտիկ կարող եք օգտագործել, ինքը շատ լուրջ է, լրիվ օրգանիկ է, եւ ինքը տեսեք այդ բացիլներ կան, ես այդպես ճանաբերնեմ ձեզ մանրակրկիտ, բացիլներ կան, որոնք մեղվի օրգանիզմում կան, ինքը նույնպես այդ բացիլը ստեղծում է եւ հակամարմինն է ստեղծում, էլի շատ լավ product է, շատ, որ մտնեք ինտերնետում կարդաք, ինչև է, մենք այդ վիտոմազինն ենք միայն օգտագործում, այդ վիտոմազինը ինչպես նաեւ պրոֆիլակտիկ, ներվանտանի կամրացնելու, ամրապնդելու, որպես իմունային համակարգը կարգավորելու եւ այլ։ Դե պատկերացեք, եթե քաշկերով հիվանդ մարդուն, քիմիոթերապիա ստացող մարդուն այդ product-ը օգնում է, ընդհանուր product։ Այդպես, այլ այդ տզի կարևոր վնասներից մեկն էլ հենց դա է, որ ինքը այդ վիրուսները բերում եւ վարակում է մեղվի։ Հաջորդ խնդիրը, ուրեմն ես այսպես փուլերով գնում եմ, ուրեմն մենք դիտարկեցինք, որ տիզը փորձեց զարգանալ, մենք ժամանակին ուշադիր մեղվապահը կարողացավ վաղ գարնանը ճնշել դա։ Հիմա գնում ենք փուլերով, մեղվանքը զարգանում է, բերքը շատանում է, մենք հասանք, ասենք Հայաստանի ռեգիոնների համար, ասենք մայիս ամիսը արդեն բուրըն մեղվաընտանիքի զարգացման ամիս։ Տեսեք, այդտեղ շատ կարևոր բան կա,
Ուրեմն Զաքարտենդի ժամանակն է, էլի, դա հիմնականում մայիս ամիսը, մեզ մոտ մայիս-հունիս Զաքարտենդի ժամանակն է։ Տեսեք, ուրեմն այն ընտանիքները, որոնք որ գնում են Զաքարտենդի, նա մանավանդ եթե տզի խնդիր կա, հիվանդության խնդիր կա, մեղվա ընտանիքը թողել ուղղնա Զաքարտենդի, տեղապահը տեղում է, այսինքն մեղվանոցում է և կոնտրոլի տակ է։ Ինչի՞, որովհետև Զաքարտենդը դա միակ երևույթն է մեղվի կենսաբանական կյանքում, եւ որ ինքը իր բոլոր հիվանդությունները ձերբազատվում է։ Դե հենց վարոյատզից ինչպես է ձերբազատվում, տեսեք, երբ որ մեղուն Զաքարտենդի է գնում, ինքը բարձր արագության տակ, այսպես պտտվում, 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 հետո միտեղ կանգնում է, այդտեղից եթե հասցնում ենք, վերցնում ենք եւ այլն։ Այդ ընթացքում ինքը իր վրայի բոլոր թիզերը թափվում է։ Դե գիտեք, տզի 100%-անոց, ու 99.9%-անոց, եթե ուզում եք տզից ազատվել, դա մենք ռուսերենում ասում ջերմային այդ ապրաբուտքն է, դա այդտեղ հատուկ, ու իհարկե Հայաստանում ես չգիտեմ այդպիսի մեղվապա, որը այդ ապրաբուտքով զբաղվի, դա այսպես մի հատ մեծ սարք է, ապերանիս այդ սարքի մեջ, համապատասխան 42-43 աստիճան ջերմաստիճան է դրվում, այսպես ինքը պտտվում է եւ այդ տզերը թափվում են, ժամանակ է դրվում 10 րոպե, որտեղ մեղուն 10 րոպե, մինչև 44 աստիճան պլյուս 44-ի տակ 10 րոպե ապրում է, տիզը եւ մնացած պարազիտները չեն ապրում եւ բոլոր թափվում են։ Դա մենք Ռուսաստանում, Սիբիրում օգտագործել ենք, դենտեղ բավական ընդունված է, հիմա իհարկե ավելի քիչ, որտեղ ինքը մի քիչ աշխատատարա ծանրաբեռնված պրոցեսը, բայց դա նաեւ որի ընթացքում 99%-ով տիզը վերանում է։ Այդ Զաքարտենդի ժամանակ մոտավորապես նույն պրոցեսն է տեղի ունենում, մեղուն բարձրացնում է իր ջերմությունը եւ ընդհանրապես ուժեղ պատրուտի ընթացքում այդ տիզերը թափվում են։ Դրա համար երբ որ մենք ասում ենք Զաքարտենդի ժամանակ Զաքը վերցնում ենք, դնում ենք օրգանիկ մաթերթ ենք դնում, միանշանակ դա 100% մաքուր մեղուի 100% օրգանիկ մեղրով, այդ մեր Զաքի մեղրը կստացի, մենք տենց ենք ստանում։ Այնտեղ ես շատ եմ էլի հանդիպել մեղվապահներ, կան ասում են այդպես մի քիչ կարող է կես կատակ, կես լուրջ, ասում են այդ ո՞նց եք ստանում այդ Զաքի մեղրը, ի՞նչ է նշանակում Զաքի մեղրը, այդպիսի հասկացողություն չկա այս կողմենքով, այդ Զաքի մեղրը տենց բարդ բան չի, հենց այդ է էլի, այսինքն Զաքարտենդից դուրս եկած 100% հիվանդությունը մաքրված մեղուն դնում ենք օրգանիկ սերեկից ստացված մոմաթերթի վրա, մեղվանոցից հեռացնում ենք մի 5-6 կիլոմետր հեռու, այնտեղ դնում են, այդ մեղուն բերում է մաքուր մեղր, ավելի բաց գույնի, դե նաև այդ Զաք դուրս եկած մեղուն ինքը մի քիչ ավելի հակված է բերքային մեղր, որը ֆրուկտոզայով է հարուստ, դա մեղվի կենսաբանական բնույթն է։ Եվ մենք այդ մեղրը անվանում ենք Զաքի մեղր, դե այդ է այդ ամբողջ գաղտնիքը, որ այդպես անընդհատ քննարկման առարկա է դարձել, ես ուզում եմ այդ թեման վերջնականապես փակեմ, ժողովուրդ ջան։ Դրա համար Զաքարտենդի մեղուն դա ամենամաքուր իդեալական մեղուն է։ Հիմա հասանք մայիս-հունիս ամիսները, անցյալ դասին հարց էին տվել մեր մեղվապահներից, մեկ ասում էր, իսկ կարելի է, եթե տեստում եք ինչ-որ միջոց կիրառել բերքի ընթացքում, տեսեք, իհարկե ցանկալի չի, ինչի, որովհետև ցանկացած տիպի, նույնիսկ օրգանիկ բանը, որ ճիշտ է, մեղրի մեջ չի կուտակում, բայց կարա իր համային, հոտային ինչ-որ բաներ տա մեղրին, բերքի ժամանակ ցանկալի չի դա անել, բայց դե եթե կատաստրոֆիկ վիճակա, ծայրահեղ վիճակա, ասենք վաղ գարնանը մեղվապահը բաց է թողել այդ ընտանիքը, հիմա տիզը խեղտում է, այդ դեպքում եթե մեղր կա, մեղրով ռամկաներ կա, այդ մեղրով ռամկաները հեռացրեք, քամեք, մի բան արեք, եւ այդ ընտանիքը արդեն բուժեք։ Եթե նորմալ, այսինքն սեզոնի սկզբից մենք ճիշտ ձևով, ոնց ես ասեցի, այդ բուժումը կատարել ենք, բնականաբար բերքին մենք չենք անում այդպիսի խնդիր, թողնում ենք մեղուն աշխատի, աշխատեց վերջացրած մեղրը քամեցիք, հիմա բնականաբար նայում ակվատության աստիճան, ըստ աստիճանի մենք հասկանում ենք ինչ բուժում իրականացնենք, պրոֆիլակտիկ թեթև,
այսինքն օրգանիկ այդ լենտաների միջոցով, էկոպոլով կամ այդ նոր որ կա էկոպլաստով, թե ասենք գնանք թրթնջ կա թթվի կամ ավելի ծանր մշտա թթվի եւ այլ, նու սենց ասեմ, եթե ամեն ինչ ճիշտ են կարել, կարող է նույնիսկ թրթնջ կա թթվի կարիք չէ, իսկ եթե ոչ, իհարկե թրթնջ կա թթվի կարիք կա։ Մենք մեր մեղվանոցներում միայն օգտագործում ենք էկոպոլ վատագույնների թրթնջակը, դա է միակ պզի հետ մաքուր միջոցը, եթե վարակվածության աստիճանը բարձր է, պետք է օգտագործեք նաև մշնաթթուն։ Ես անցյալ անգամ ասեցի, որ մշնաթթուն ինքը նաև բավականին ծանր եւ վտանգավոր է, մեղվապահը պետք է զգուշ օգտագործի ձեռնոցներով աշխատի, դիմակով, եւ որպեսզի դուք ինքներդ չաչ չզբաղվեք մշնաթթվի այդ բացելով դոզաներով եւ այլն, բոլոր մեղվապահական խանութներում վաճառվում են այդ մուրավինկան ոչածը, որի մեջ պակետներ կա, այդ ամեն պակետը մեկ մեղվանտանիք է, պակետը դնում եք ռամկայի վրա, փակում եք ցելոֆանով, գրիշկան դնում եք, մի քանի օր հետո այդ տակն էլ մի հատ A4 ֆորմատի թուղթ եք դնում, փոքր տեքստա, մի քանի օր հետո նայում եք դզի թափվածությունը սպիտակ թղթի վրա, հստակ երևում է, արդեն պատկերացնում եք, հստակ տեսնում եք ինչ աստիճանի վարություն կա, ինչ աստիճանի տվյալ դեղամիջոցը օգնելա ձեզ, թե չի օգնել, այսինքն այդ տզի թափվելը ինչ քանակա է, դա շատ կարևոր է, որովհետև նույնիսկ մենք թրթնշկացություն, որ խորհուրդ ենք տալիս եւ օգտագործում ենք, այստեղ կարևոր հանգամանք կա, ես անցյալ անգամ էլի հարց կար, ես նշեցի, տզին մենք չենք կարողանում սպանել ամբողջությամբ, որովհետև տիզը, երբ որ մեղվի այդ հատվածներում, այս մեջքի բանի այդ փափուկ մասում, երբ որ ինտում է, թրթնշկա թթուն է միակ թթուն, որը ինչ է անում, այդ տիզը էս իր այդ ոտիկներով սենց կպնում է մեղվի մարմնին, շավել եմ կիսլատա, պարալիզացնում է այդ ոտիկները իր այլ, այդ շուպրսիները պարալիզացնում է, երբ իրը թուլանում ընկնում է գետնի, բայց չի սատկում։ Հիմա եթե տակը մենք այդ չենք դնում ինչ-որ մի մածուցիկ, ասենք ձետ, օրինակ, օրգանիկ մի բան ձետ, որ ինքը կպնի ձետին, էլ չկարողան օգնի, բայց եթե ոչ մի բան չենք դնում, ընդրում է փայտի վրա, ինքը չի սատկում, ստանում է մեղվի վրա, հասկանում եք, դրա համար շավելի վիկիսլատայի շատ կարևոր հատկանիշներից մեկը օգտակար հենց նա է, որ ինքը իր այդ ոտիկները, որը որ ինքը կապած է մեղվին, ինքը պարալիզացնում, դա այդպես, ես անձամբ խորհուրդ եմ տալիս, դե շավելի վիկիսլատան թրթուշկա թթուն ընդհանրապես երկու տիպ կա օգտագործելու, մեկը ջրով բացվում է եւ ռամկաները հերթով էս հանում եւ պզաստում դնում են, այսինքն թրչում եք այդ ռասինկայով եւ դնում, դա մի տարբերակ, եւ երկրորդ տարբերակը ծխի միջոցով, այսինքն մեղվապահական խանութներում վաճառում են այդ սուբլիմատը, որը տակացվում է եւ որոշակի քանակությամբ մինչեւ ապարատներ կան, տարբեր չափեր ունեն, էլի դուք որ ապարատը որ գնում եք, այնտեղ իր ինստրուկցիան կարդացեք, եթե ինչ որ անհասկանալի արձակ կլինի, հետո մեզ գրեք, եւ դրանով ծուխ է տալի, այսինքն արկանոցից մտցնում եք 5-6 անգամ տարբեր ապարատներ, տարբեր դոզաներ, ըստ մեղվա ընտանիքի հզորության ժողովուրդ, ու ծխի միջոցով են դան, այդ շավելի վիկիսլատան ծխի միջոցով տալիս է, մենք կողմնակից ենք միանշանակ ծխին, ինչու, երկու կարևոր պատճառով, մեկ ամենակարևորը նա, որ երբ որ մենք ամեն ռամկան այսպես ջրի հետ բաց թրշկաթթուն տալիս ենք, մեծ խոնավությունը հավաքվում, որը ցանկալի չի նամանավատ այս սեզոնում աշտանը, եւ ասկոսֆերոզի վտանգը առաջանում, ասկոսֆերոզ, մենք երբ որ խոսենք որդու ձվի հիվանդությունների մասին, իհարկե ասկոսֆերոզին կանրադառնանք, ես իմիջայլով ասեմ, որ դա հենց խոնավության սկզբային հիվանդություն է, էլի դա, եւ առաջանում է հենց այդ խոնավության բարձր աստիճանից, ու շատ աշխատատար է եւ
ոնց որ ասում են ժամանակատար որպեսզի դրանից խուսափեք ավելի լավա օգտագործեք ծխային տարբերակ գնում եք այդ գործիքը սուբլիմատը կոչվածը արդեններ ունեն այսպես ասած մարքեթինգա եկա վարոմոլ վարոստոպ եւ այլն այս փիաններ ունեն այսինքն միտքը նույնն է ուղղակի տարբեր չափեր կա էլի դոզաների եւ դուք օգտագործում եք այդ ապարատը գնում եք քանի տարի կարող եք օգտագործել թթշկա թթում փոշին լցնում եք եւ ծխի միջոցով այդ գարելկա կա իր վրա այդ գարելկան տակածում է ծխի միջոցով բացեցից մի քանի րոպե փակում եք արկանոց այդ գրված է նորից եմ ասում որ ես հիմա չեմ ուզում ինչ որ մի դոզա ասեմ որովհետեւ նորից եմ ասում տարբեր ապարատներ տարբեր դոզաներ ունեն դուք որ կգնեք ապարատը կսկսեք օգտագործել Եթե կլինեն ինչ որ հարցեր անհասկանալի օգտագործման հետ կապված, միանշանակ մեզ գրեք, զանգեք, անմիջապես ես կասենք, որ ապարատը ո՞նց։ Էդ այդպես։ Հիմա ամենաբարձրն է, թե ժամանակատարության առումով, թե արդյունավետության առումով եւ թե ասենք դժվարության առումով։ Բոլոր առումներով ծխի միջոցով թրթնշկացություն տալը իհարկե ամենալավ մեթոդ։ Մնացած բոլոր մեթոդներին մենք դեմ ենք այդ քիմիական ակրասիդները, այդ ֆումիսանները, նամանավանդ այդ բիպիները եւ այլն ցանկացած անտիբոտիկները եւ քիմիաները։ Այսինքն արբերակ վարոյատոզի դեմ պայքարի մեկը օրգանիկ լենտաներն են, Էկոպոլ, Էկոպլաստ եւ այլը, օրգանիկ միայն։ Երկրորդ տարբերակը դա թրթնաշկա թթուն է տարբերակը մշտած թթուն է սա այն հիմնական երեք տարբերակներն են այնտեղ ունենք էլի օրգանիկ ասենք կա բիսանա հեղուկևորող եւ այլ եւ այլ ես ասում եմ ամենաօպտիմալը ամենահեշտ ճարվողը մեր հայաստանի պայմաններում եւ ամենաարդյունավետ այսինքն այդ ամբողջության մեջ են հնարավորս ամենահեշտ ճարվող ամենաարդյունավետը մեր պայմաններում հեշտ գրվելը եւ օգտագործելը եւ ոչ այդքան աշխատատար եւ ժամանակատար։ Դա այդպես։ Աշտանը, երբ որ մենք հիմա աշուն ենք, ես դրամարացի սեզոնային այդ անդրադառնալը շատ կա այդ հարցերը ինձ տալիս են, ասում են, մենք դրել ենք օգտագործել, ի՞նչ անենք, նորից դնենք թե չդնենք։ Տեսեք, ես չեմ կարող ասել քանի անգամ եք քանի անգամ թթշկաթթվով է ծխով ապրապոտ կանել։ Դա դուք նայում եք ձեր ընտանիքի բարակվածության աստիճանին։ Իսկ որպեսզի մենք ունենք շատ սկսնակ մեղվապահներ, որոնք դեռևս կարողա չեն կարողանում տարանջատեն տիզը ուշադիր նայեն հետևել, ես ասեցի՝ մի հատ A4 ֆորմատի թուղթը ձեթը կսում եք վրան, դնում եք տակը։ Ձեր մեղվանտանիքի փետակի ներքևի մասում։ Չգիտեմ, դրեցիք Էկոպոլ կամ այդ թթշկաթթվով ծուխը տվեցիք, 5 օր հետո մեջ չափածով մի հատ բացեք նայեք։ Այեք այդ ձեր A4 ֆորմատի թղթի վրա քանի հատիկ դիսկա։ Հատիկ-հատիկ կարող եք հաշվել։ Ինքը չոտ սպիտակի վրա կարմիրը հստակ երևում է։ Այսպես պատասխանենք, արժի եւս մեկ անգամ այդ Էկոպոլը կրկնել կամ կարող է եւս Լինում են դեպքեր, որ 3-4 անգամ թրթաշկաթթվով ապրապոտ կենք ծխով։ Այդպիսի դեպքեր էլ կան, այդպիսի ընտանիքներ էլ են լինում, էլի։ Դրա համար դրա այդպես միանշանակ չկա ընդունված մի հատ կոնցեպցիա, որ ասենք, աշնանը պետք է տզի դեմ ապրապոտ կանել մեկ անգամ, ոչ, այդպիսի հասկացություն չկա։ Մեղման ընտանիք կա, որ կարիք ունի 4 անգամ ապրապոտ կանելու, ընտանիք կա, որ ոչ մի անգամ մեղման ընտանիք անդամները մի հատ էկոպոր դնում ենք եւ ամեն ինչ նորմալ է։ Դա տեղում մեղվապահն է որոշում կախված ապրապատանից։ Ես հիմա երևի թե լսեմ ձեզանից հարցեր, որոնք որ առաջացան այս վարոյայի հետ կապված։ Так, նոր վերջում ամփոփենք վարոյան, նոր անցնենք հաջորդ հիվանդությունը, այսինքն աղիքային հիվանդությունը։ Ինչ հարցեր կան այս վարոյայի հետ կապված, Ջորջ։ Ավլաջան, հիմա կանջատվի, մի քանի վարկյանից կանջատվի, 40 րոպեն դրանում է արդեն։ Եթե ինչ որ բան կա ասելու, ասենք, հարցերը թողնենք երկրորդ մասում։
Չէ, վարվայի հետ կապված իսկ ամեն ինչ պարզեր պրակտիկ մեթոդները ասվեց, մնացած ինչ ընթացիկ հարցեր կա, ես կխնդրեմ մեր ընկերներին նույնիսկ նշեն, բան անեն, որ վերջում անպայման տվեք, որտեվ դա ամենաակտուալ թեման ասա, ինչ անհասկանալի պահեր կա,